Bardzo sireli hayrak isner. Hayastanum Azerbaycan'ı artakar kev liyazor despan Nikol Paşini arkaca xntrutsuna şarunakvum e, da sahman çuni, verçaket çuni. U inch asum es yerkotani apikara. Esor karavarutsyan nistum laraberi hagortavari naman հաղորդումա թե ինչա կատարվում սահմանին։ Այդ աղա, է, լսի արա։ Մենք սաղս գիտենք ինչա կատարվում։ Դու լուծումն ասա ինչնա։ Հելումա, թող չի էլ կարում կարքին կարդա, կմկմալով բանով տեքստա կարդում, հաղորդումա որ Ադրբեջանը զորքա կուտակում։ Էդի սաղս էլ գիտենք։ Լրատվամիջոցները արդեն մի քանի օրա հայտնում են։ Դու լուծումն ասա այդ աղա։ Դու ինչ ես պատրաստվում դրա դիմացաներ։ Գնում ես Գերելում երեխեքին հանում ես տրանգի ես պարել տալի արա։ Էդա քո բանու գործը։ Գնա թեմա առ, բայց եթե դու մի այսքան հեղինակություն ունես, գնա զանգի այն քոյն աղբորը Ալիևին են համբալին։ Թեմա առ ես ամեն ինչի, ոչ թե կայնի կառավարությանից դին կմկմալով դողդղալով կարդա թե սահմանին ինչա կատարվում։ Կամ են դժբախտ երկոտանի Ալենը։ Արա դու չես ամաչում, այդպես քեզ դես բաներ ես թույլ տալի։ Մարիա Զախարովային ասպես քարտուղարուին այ անգրագետ իրավաբանությունից անգրագետ հենց պետք էնի կապացուցեմ միան խնդրում եմ մենակնզի դատի տաստու էլի որ ես ապացուցեմ քո իրավաբանական անգրագիտությունը ասմա բանա քարտուղարույա ներքին գործերի նախարարության խոսնակին նա չի տարբերում քարտուղարուց արա հերիքա դու հայ ռուսական հարաբերությունների մեջ այդ տղա Ալյոնուշկա Դու հայ ռուսական հարաբերությունների կառուցման մեջ ներդրում ունեցել ես, որ քեզ իրավունք ես վերապահում, քան դու կարողանալ այդ հարաբերությունները։ Ու վերջում էլի դժբախտ երկոտանի Բիձա Նիկոլինա ուղված խոսքս։ Հələ սրան նայեք, ասում եմ բանը։ Մաքի անվտանգության երկրները պետք է գործուն միջամտություն ունենան տարածաշրջանում, չի ասում Հայաստանում էլի, տարածաշրջանում անվտանգությունը ապահովելու նոր եսիմինչ արհավիրքներ կանխելու արա բա դու ինչով ես զբաղված հələ մի հատ հարցնող էլի ամբողջ օրը ստենդը հաց ուտելով մանես գալի խմելով մանես գալի լավաշ փրթելով ինչ ես անում դու որպես քեզ հրճակել ես գերագույն հրամանատար երկրի դու ինչով ես զբաղված հիմա կառավարության դիստը ողբով սկսում ես ողբով ավարտում ես գաղտնի հարցերի քննարկման։ Եվ վերջում, այ դժբախտ երկոտանի Նիկոլ, մի հատ էլ հայտարարություն ես ես վերջերս արել, որ իբր բանը ինձ թվում է, թե ոնց ասում, ես հասկացել եմ, թե ինչ որ ձևի, որ հողերը տալու ժամանակներ դրամարել իշխանությունը տվեցին մեզ։ Հələ ես անգրագետի արտահայտությունը, իշխանությունը տվեցին մեզ։ Այսինքն անգրագետ բանա Բիձա Նիկոլը խոստովանում է, որ ինքը ոչ թե իրական ընտրությունների արդյունքում է եկել իշխանության, այլ իշխանությունը նվիրաբերել են իրեն։ Ու ասում եմ ես կարծում եմ, որ հողերը տալու ժամանակներ, արա լսի, դու որ պահից ես ժողել, որ հողերը տալու ժամանակներ եւ այդ պատրվակով տվեցին քեզ իշխանությունը։ Բա հրաժարական դուր։ Բասա որ դուք խափել եք ինձ։ Ես փաստորեն եկել եմ վտանգավոր իրավիճակում ղեկավարելու։ Արա դուք ճանկում հրաժարական չես տա։ Դու ունես լպստում քո աթոռի ոտները։ Դու մեռնես հրաժարական չես տա։ Անես որ դերասանություն մի արա այդ աղա։ Ես էլ եմ ասում, եթե դու որ պահին որ հասկացար, որ քեզ խափել են իշխանությունը տվել են, որ դու բանա զիջես հողերը, հենց այդ պահին, եթե հայրենասեր մարդ էիր, հրաժարական տայիր, այդ պահին հայտարարություն աներ, որ ես հրաժարական եմ տալիս, որովհետև ինձ իշխանությունը տվել են, այդ բառը տալը դու շատ ես սիրում, էլի, այդ մի բանն է, որ քեզ տվել են, դու միշտ դու ես տալի, հա, որ քեզ տվել են, որ հողերը հասնես, բայց այդ պահին հրաժարական տայիր, այդ պահին դու հասկանում ես, քո վարկանիշը ինչքան բարձր կլներ։ Իսկ հիմա քո վարկանիշը զրոյական է, եւ այդ վարկանիշի զրոյացմանը մեծապես նպաստում է նաեւ քո կողմից Երևանի ավականու
ընտրություններում որպես պոտենցիալ քաղաքապետ առաջադրված են դրա հոմնը չեմ ուզում տամ դե դուք Սաղաթել հասկացաք ու մասին է խոսքը գնա մտածի տղա ջան մեղք ես